Պուրիտանները, ամենօրյա ընթերցանություն, Ռիչարդ Բաքստեր, օր հունվարի 19։ Արդ ապաշխարեք ու դարձի եկեք, որպեսզի ձեր մեղքերը ջնջվեն, որպեսզի Տիրոջից հանգստյան ժամանակները գան։ Գործք 3:19 խոսք։ Մի ժամանակ մեղավորը Քրիստոսին թեթևամտորեն էր մոտենում, չգնահատելով նրան, իսկ այժմ նրա միակ հույսն ու ապավենն է։ Այժմ նա ապրում է նրանով, ինչպես իր հանապազօրյա հացով, չի կարողանում աղոթել առանց նրա, չի կարողանում ուրախանալ առանց նրա, չի կարողանում մտածել, խոսել կամ ապրել առանց նրա։ Իսկ երկինքը, որ նախկինում դիտվում էր ընդամենը որպես տանելի մի ապաստարան, մի վերջին ելք, որ գուցե կարող էր ծառայել ավելի լավ, քան դժոխքը, երբ այլևս հնարավոր չլիներ մնալ այս աշխարհում, այժմ ընդունվում է որպես նրա իսկական տունը, իր միակ հույսի և հանգստի վայրը, որտեղ նա կտեսնի, կսիրահարվի և կփառավորի այն Աստծուն, ով արդեն գրավել է նրա սիրտը։ Դժոխքը, որ նախկինում թվում էր միայն մարդկանց մեղքից վախեցնելու գլխացավանք, այժմ իրական և ահավոր է, որի հետ չարժե կատակել կամ խաղ անել։ Սրբության գործերը, որոնցից առաջ նա ձանձրանում էր և որոնք թվում էին ավելորդ ջանք և ունայն ծանրաբեռնվածություն, այժմ դարձել են նրա և հանգիստը, և ծառայությունը, և այն արհեստը, որով նա ապրում է։ Աստվածաշունչը, որը նախկինում նրա համար գրեթե սովորական գիրք էր, այժմ նրա համար դարձել է Աստծո օրենք, երկնքից նրան գրված նամակ, որը ստորագրված է հավերժական մեծության անունով։ Այն նրա մտքերի, խոսքերի և գործողությունների կանոնն է։ Նրա պատվիրանները պարտադիր են, սպառնալիքները սարսափելի, իսկ խոստումները կյանք են տալիս նրա հոգուն։ Բարեպաշտները, որոնք նրան թվում էին մյուս մարդկանց նման, այժմ երկրի վրա ամենապատվականն ու երջանիկներն են, իսկ անօրենները, որոնք նախկինում նրա խաղընկերներն էին, այժմ դարձել են նրա վիշտը, և նա, որ մի ժամանակ կարող էր ծիծաղել նրանց մեղքերի վրա, այժմ ավելի շուտ պատրաստ է լացել նրանց մեղքի և նրանց թշվառության համար։